Հիմա դատախազը, որ պատկերացնեք, հունվարի 5-ին, առաջին աշխատանքային օրով, ոչ թե միջոց է ձեռնարկում պարզելու համար, քննիչը ջանասիրություն դրսևորում է, թե ոչ, Սամվել Կարապետյանի առողջական վիճակը ինչպես է, եւ այլն, այլ մեկ գործողություն ունի անելու։ Դա բողոք ներկայացնելն է։ Ի դեպ, արձեռն էլ մուտք են արել, որ պատկերացնեք, հարգելի գործընկերներ։ Հիմքն էլ նրանում է, կարճ ասած։ Ինչի համար կալանք չլինի։ Դա է։ Այսինքն շարադրված է քրեական դատավարության օրենսգրքի շաբլոնային ձևակերպումները, որոնք վերաբերում են կալանքին։ Եվ պատասխանն է, ինչի չլինի կալանք։ Իսկ ինչ վերաբերում է ջանասիրության հետ կապված կամ այլ հանգամանքներին, մեկ նախադասությամբ պարզապես արձանագրվում է, որ դրա հետ համաձայն չի դատախազը։ Լավ, ինչի հետ պետք է համաձայն լինեն։ Անկեղծ։ Լավ, ինչ պետք է լինի։ Այսինքն պատկերացումը մեր հարգարժան իրավապահների նրանում է, որ բոլորը լինեն կալանավորված։ Մեկ դատավորի մասին հայտնի պատմություն կա։ Շատ հայտնի դատավոր է, ի դեպ, շատ հայտնի։ Ասում են, երբ ինքը փողոցով քայլում է եւ մարդ է տեսնում, տխրում է, որտեւ ասում է, չէ՞ որ այս մարդուն կարող է կալանավորած լինել։ Չէ, ի դեպ, բայց շատ հեռու չեք։ Հիմա լավ, այս տրամաբանությամբ պետք է մոտենանք մենք քրեական վարույթներին։